Ավելի քան 10 տարի տևած դադարից հետո Թուրքիայի եւ Սիրիայի բարձրաստիճան պաշտոնյաները կրկին հանդիպում են, այս անգամ Ռուսաստանի միջնորդությամբ, այն մասին, որ Թուրքիայի երկու ամենաազդեցիկ ուժայինները՝ Պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը եւ ազգային հետախուզական ծառայության տնօրեն Հաքան Ֆիդանը, ինչպես նաեւ նրանց սիրիացի պաշտոնակիցները Մոսկվայում են հայտնի դարձավ չորեքշաբթի երեկոյան։ Աշխատանքային օրվա ավարտին գրեթե միաժամանակ Թուրքիայի պաշտոնական Անադոլու եւ սիրիական սանագործակալությունները, ինչպես նաև Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հանդես եկան կարճ հաղորդագրություններով, տեղեկացնելով, որ թուրք և սիրիացի ուժայինները Ռուսաստանի ռազմական գերատեսչության ղեկավար Սերգեյ Շոյգուի և ռուսական հետախուզական կառույցների ղեկավարների մասնակցությամբ քննարկել են սիրիական ճգնաժամի հաղթահարման ուղիները։ Sayın Hakan Fidan'la beraber buraya geldik. Ազգային հետախուզական ծառայության տնօրեն Ֆիդանի հետ մենք Մոսկվա էինք եկել մեր սիրիացի եւ ռուսաստանցի պաշտոնակիցների հետ հանդիպելու համար։ Այդ հանդիպման ընթացքում մենք քննարկեցինք եւ գնահատեցինք այն քայլերը, որոնք անհրաժեշտ է ձեռնարկել Սիրիայում եւ ողջ տարածաշրջանում իրադրությունը շուտափույթ կերպով բարելավելու համար։ Հանդիպման ընթացքում հատուկ ընդգծեցինք, որ Թուրքիան հարգում է իր հարևան բոլոր պետությունների, այդ թվում Սիրիայի եւ Իրաքի տարածքային ամբողջականությունը եւ Անկարայի միակ նպատակը ահաբեկչության դեմ պայքարն է։ Մոսկվայից մեկնելուց առաջ Վնուկովո օդանավակայանում տեսագրված կարճ հարցազրույցում պնդում էր Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը, նշելով նաև, որ Անկարայում հույս ունեն, թե տարածաշրջանում ի վերջո հնարավոր կլինի թե խաղաղություն և թե կայունություն հաստատել։ Մոսկովյան բանակցությունների այս պահին հայտնի գլխավոր արդյունքը Երակոմ հանդիպումները շարունակելու վերաբերյալ կողմերի միջև ձեռքբերված պայմանավորվածությունն է։ Վերջին անգամ Դամասկոսի եւ Անկարայի միջև նման մակարդակի շփումներ տեղի էին ունեցել հեռավոր 2011 թվականի Սիրիայում քաղաքացիական պատերազմի սկզբնական շրջանում։ Հետագայում, սակայն, երբ Էրդողանի կառավարությունը սկսեց գործուն աջակցություն ցուցաբերել Բաշար Ասադի դեմ կռվող ուժերին, երկու պետությունների միջև շփումներն ամբողջությամբ սառեցվեցին։ Այժմ, սակայն, հետաքրքրականն այն է, որ թուրք-սիրիական հարաբերությունների կարգավորման փորձերը ձեռնարկվում են Անկարայի կողմից հարևան երկրի տարածքում նոր ցամաքային գործողություն նախապատրաստելու մասին թուրքական իշխանությունների հնչեցրած հայտարարությունների ֆոնին։ Անկարան իր զորքերը Սիրիա ուղարկելու և Թուրքիայի հետ սահմանի երկայնքով 30 կիլոմետրանոց անվտանգության գոտի ստեղծելու սուր անհրաժեշտության մասին սկսեց խոսել նոյեմբերի 13-ին Ստամբուլի կենտրոնում տեղի ունեցած ահաբեկչական հարձակումից հետո։ Թուրքական իշխանությունը ների պնդմամբ այդ հարցակման կազմակերպիչը քրդական բանվորական կուսակցության սիրիական մասնաճյուղներ։ Թուրքական մոտալուտ հարցակման անխուսափելիության վերաբերյալ Անկարայից հնչող հայտարարություններին զուգահեռ, սակայն, նոյեմբերի վերջին թուրքական եւ արևմտյան լրատվամիջոցներում տեղեկություններ սկսեցին շրջանառվել, որոնց համաձայն Սիրիայում տեղակայված ռուսական զորախմբի հրամանատարությունն իր վրա է վերցրել քրդերի եւ թուրքերի միջև միջնորդի դերը։ Որոշ տեղեկությունների համաձայն ռուսական կողմն առաջարկում էր, որ քրդական ուժերը դուրս գան Սիրիայի հետ սահմանակից շրջաններից, սակայն այնտեղ թուրքական բանակի փոխարեն մուտ գործեն Սիրիայում Մոսկվայի գլխավոր դաշնակցին Բաշար Ասադին հավատարիմ ուժերը։ Հետագայում, սակայն, պարզ դարձավ, որ ոչ սիրիացի քրդերը և ոչ էլ Թուրքիան այս առաջարկներին դրական չեն պատասխանել։ Դրա անուղղակի վկայություններից մեկը Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարի մոսկովյան բանակցություններից առաջ հնչեցրած հայտարարություններ։ Թուրքական Սաբա հորաթերթի փոխանցմամբ դեկտեմբերի 25-ին Ակարը նշել էր, որ բանակցում է Մոսկվայի հետ, փորձելով համոզել ռուսներին, որ նրանք հնարավորություն տան թուրքական ռազմական օդանավերին մուտ գործել Սիրիայի օթային տարածք, քրդական ջոկատներին հարվածներ հասցնելու նպատակով։